Գյումրիից Երևան և նրա արվարձաններ ճանապարհորդելը դարձել է ավելի հարմար։ Yandex.Go հավելվածում հայտնվել է նոր սակագին՝ միջքաղաք, որը թույլ է տալիս պատվիրել անհատական ուղևորություն Երևանի և Հայաստանի այլ քաղաքների միջև։ Նոր սակագնով հնարավոր է ուղևորվել ոչ միայն Գյումրիից Երևան և հակառակը, այլ նաև Երևանից Արմավիր, Արարատ, Սևան, Դիլիջան և այլ քաղաքներ։ Ծառայությունը ավելի էժան է, քան սովորական ստարտ կամ էկոնոմ սակագներով ուղևորությունները։ Պատվերը սկսվում է հենց ձեր նշած վայրից և ավարտվում է նպատակակետում, առանց ավտոկայան գնալու կամ ճանապարհին տեղափոխություն կատարելու անհրաժեշտության։ Մեքենան ամբողջությամբ ձեր տրամադրության տակ է, առանց այլ ուղևորների։ Կարելի է պատվիրել ինչպես անմիջապես, այնպես էլ նախապես մինչև 72 ժամ։ Ուղևորությունը ներառում է նաև կարճ կանգառներ, օրինակ՝ սուրճ վերցնելու կամ ճանապարհին հանգստանալու համար։ Մարդիկ նախկինում էլ ավտոմեքենա էին պատվիրում, որ գնան Երևան, որը լավ գումար էր վարորդի համար։ Չգիտեիր վերադարձող կլինի, թե ոչ, իսկ եթե ոչ, այն շահավետ չէր։ Իսկ հիմա Yandex-ը նոր ծրագիր է մշակել, որը որ տալիս է հետադարձ ուղևորություններ։ Արդեն մի քանի օր է, որ ես վարում եմ, և Yandex-ը տալիս է հետադարձ ուղևորություններ արագ կերպով։ Ես հենց այսօր Երևան տարա մարդկանց, որը որ արագ կերպով Yandex-ը տվեց հետադարձ ուղևորություն, և ես հետ ճանապարհին էլի մարդկանց բերեցի։ Շատ հաճախ եմ գնում Գյումրիից Երևան ու հետ, հասարակական տրանսպորտով կամ գնացքով։ Իհարկե, դա ավելի էժան է, բայց երբեմն հարկ է լինում փոխել փոխադրամիջոցը, որն էլ շատ ժամանակատար է, և երբեմն լինում է, որ նաև տաքսի ենք պատվիրում, և քանի որ հիմա Yandex-ը ավելի էժան է, ինչու հարկ եղած դեպքում չօգտվել Yandex-ից։ Yandex.Go-ի նոր սակագինը դարձնում է ճանապարհորդությունները ավելի պարզ և հասանելի։ Միայն մի քանի հպում հավելվածում և դուք արդեն ճանապարհին եք։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։